Գիտես, ամենամեծ թշնամիներից մեկը մարդու կյանքի հետ հպարտությունն է։ Մի առիթով դու բարձանում ես ու քիթդ բարձանում է։ Դու արդեն մտածում ես, քեզ կարաս շատ բան թույլ տաս։ Անգամ քեզ կարաս թույլ տաս Հիսուսին ուղղություն տաս ինչ անի։ Երբեք ինչի մեջով ուզում անցնես, ինչքան ուզում ես բարձրանաս, գլուխդ մի կորցրու։ Մի հատ շատ մեծահարուստի մասին էին, մի պատմություն կար, որ իր սենյակում ամենաթանկը իր հին շորերն էր, որ դրած էր։ Ամեն անգամ երբ հպարտանում էր, գնում էր սենյակի այդ սեյֆը բացում էր, այդ հին շորերն էր նայում, որ հիշի որտեղից է սկսել, որ հանկարծ չհպարտանա։ Մեկ-մեկ մենք մոռանում ենք մեր հին շորերը։ Հենց մի բանի մեջ մի քիչ հաջողություն ենք ստանում, պրծավ։ Գիտես, ես 171 հազար հետևորդ ունեմ։ Մոռանում ես, որ 5 հետևորդ ուներ, 6-րդին զանգի խնդրում էիր, որ քեզ միանա, չէր միանում։ Մի մոռացի։ Հենց չմոռանաս, խոնարհությունը կգա, հենց մոռացար, հպարտությունը կողդ կանգնած։